Բարև ձեզ, եթերում լուրերի առավոտյան թողարկումն է, ես Մերի Ներսիսյանն եմ։ Տարածաշրջանային այս շրջանակում Հայաստանը ժամանել Իրանի արտաքին գործերի նախարարը Մոհամադ Ջավադ Զարիֆին Զվարթնոց օդանավակայանում դիմավորել է արտգործնախարարի տեղակալ Գագիկ Ղալաչյանը։ Այսօր կկայանա Հայաստանի եւ Իրանի արտգործնախարարների հանդիպումը։ Զարիֆին կընդունի նաեւ վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Իրանցի դիվանագետը Ռուսաստանից է Երևան ժամանել, իսկ Մոսկվայում նախարարը երեք հանդիպել էր Սերգեյ Լավրովի հետ, որի հետ բանակցությունից հետո Զարիֆն ասել էր, որ Թեհրանի համար Լեռնային Ղարաբաղի հարցի լուծումը շատ կարևոր է նաև ազգային անվտանգության տեսանկյունից։ Իրանի արտգործնախարարի տարածաշրջանային այցի հիմնական թեման Լեռնային Ղարաբաղի հակամարտությունն է։ Ռուս գործընկերոջ հետ հանդիպման առանցքում էլ այդ հարցներ։ Մոսկվան եւ Թեհրանը երկուստեք հետաքրքրություն ունեն տարածաշրջանի խնդիրները երկխոսությամբ լուծելու հարցում։ Զարիֆը ցանկություն է հայտնել ավելի մանրամասն ուսումնասիրել պատերազմից հետո ստեղծված իրավիճակը։ Ես շատ ուրախ եմ շնորհավորել ձեզ, պարոն Պուտինին, Ղարաբաղյան հակամարտությանը վերջ դնելու առիթով։ Ամեն դեպքում մեր ընդհանուր մտահոգությունն այն էր, որ այդ հակամարտությունն ընդհանուր երկուսիս հարևանությամբ լարում էր իրավիճակը, մարդիկ են զովում։ Իմ տարածաշրջանային այցի նպատակներից մեկն է աշխատել այն հնարավորությունների շուրջ, որոնք առկա են Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի ղեկավարների միջև ստորագրված հայտարարություններում։ Իրանի արտգործնախարարը հույս ունի, որ Հայաստանի եւ Ադրբեջանի տարաձայնությունները գործակցության կփոխակերպվեն։ Դրա մասին Զարիֆը խոսեց հանդիպմանը հաջորդած ասուլիսին։ Եվ մենք կարող ենք հիմնվելով տարածաշրջանային գործակցության վրա գտնել այն ուղիները, որոնք փակվեցին տասնամյակներ առաջ, բացել այդ ուղիները, որպեսզի դրանք հանգեցնեն այս տարածաշրջանի տնտեսական առաջընթացին։ Ռուսաստանը հատուկ ուշադրությամբ է դիտարկել Լեռնային Ղարաբաղի իրադրությունը, հաշվի առնելով այն ջանքերը, որոնք ձեռնարկել է Մոսկվան եւ որոնց շնորհիվ անցյալ տարվա նոյեմբերի 9-ին հնարավոր եղավ հասնել Կրակա ամբողջական դադարեցնելուն, ասում է Սերգեյ Լավրովը։ Պարզեցված է այն միտքը, թե միայն 2020-ին էր Ռուսաստանի առաջնահերթությունը Լեռնային Ղարաբաղը։ Մենք այդ հարցին շատ մեծ ուշադրություն ենք դարձրել տարիներ, տասնամյակներ շարունակ։ Եւ եթե անաչար լինեմ, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներից մենք ամենահետևողականն ենք եղել կարգավորման ուղղված գաղափարների իրականացման հարցում։ Համարձակվում եմ ենթադրել, որ տարիներ առաջ ռուսական առաջարկների հիման վրա, որոնք ընդունում էին նաև մյուս համանախագահները, մենք ունենք հնարավորություն հասնել պայմանավորվածության, որ կօգներ փրկել հազարավոր կյանքեր, բայց կրկնում եմ, իրավիճակը դասավորվեց հիմնականում այդ նույն սկզբունքների վրա, բայց շատ զոհերի գնով։ Լավրովը համոզված է, որ փոխգործակցությունը թույլ կտա արդար հիմունքներով վերջնականապես կարգավորել Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակի մնացած քաղաքական ասպեկտները՝ իշա հայ եւ ադրբեջանցի ժողովուրդների եւ իհարկե նաեւ նրանց բոլոր հարևանների։ Մոսկվա Զարիֆը ժամանել է Բաքվից, որտեղ հանդիպել էր Ադրբեջանի ղեկավարության հետ։ Սոնա Աղբալյան, Լուրեր։ Ստրասբուրգում մեկնարկած Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի ձմեռային նստաշրջանում հայկական պատվիրակության անդամ Տաթևիկ Հայրապետյանը հայտարարել է, որ բոլորն ականատես են եղել, թե ինչպես է Ադրբեջանը օգտագործել խավիարային դիվանագիտությունը, թաքցնելով բռնապետական իրականությունն ու մարդու իրավունքների խախտումները։ Հայրապետյանը հիշեցրել է Լուկա Վոլոնտեի դեպքը, որն ադրբեջանցի պաշտոնակցից կաշառք վերցնելու համար օրեր առաջ 4 տարվա ազատազրկման դատապարտվեց։ Վոլոնտեն ընդհանրապես այսբերգի գագաթն է, խնդիրը շատ ավելի խորն է։ Հրադադարի հայտարարության ստորագրումից 2 ամիս անց Ադրբեջանը հրաժարվում է վերադարձնել հայ ռազմագերիներին։ Որպես կին պատգամավոր ես նաև ցանկանում եմ շեշտել, որ կին գերի եւս կա, որը պահվում է Ադրբեջանում։ Իմ հայրենակից Մարալ Նաջարյանի միակ մեղքն այն է, որ նա հայ է եւ հաց էր տանում զինվորներին, որոնք պաշտպանում էին Արցախի խաղաղ բնակչությանը։ Հարգելի գործընկերներ, այս քննարկումը արժեքների մասին է։ Եվրոպայի խորհրդի անդամ երկիրը խախտում է մարդու հիմնարար իրավունքներն ու միջազգային իրավունքը։ Ես ուզում եմ հարց տալ, ինչ պետք է անել դա կանխելու համար։ ԵԽԽՎ-ում Հայաստանի պատվիրակության անդամ Միքայել Մելքումյանն էլ իր ելույթում նկատել է, վեհաժողովը շատ թույլ արձագանքեց Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ Ադրբեջանի սանձազերծած սարսափելի պատերազմին։ Մելքումյանը շեշտել է, դա Բաքվի սանձած պարտավորությունների միակ լուրջ ոտնահարումը չէր։ Պատվիրակը նաև նկատել է, որ ռազմական ագրեսիայի հետևանքով կան հազարավոր զոհեր, հաշմանդամներ, հարյուրավոր ռազմագերիներ, չնայած նրան, որ Հայաստան-Ռուսաստան-Ադրբեջան երկկողմ հայտարարության մեջ հստակ ամրագրված է. Գերիները պետք է վերադարձվեն բոլորը բոլորի դիմաց սկզբունքով։ Միսիո պրեզիդան, շեր կոլեկ, կարող եք բացատրել, ինչն էր ձեզ այդքան սառը եւ հեռու պահում։ Եվրոպական օրենքները, նիստուկացը, բարքերը, ավանդույթները, ինչը
Այսինքն կամ Եվրոպան ցանկություն չունի կանգնեցնելու այդ մարդասպանությունները, կամ էլ անկարող է, Եվրոպան պետք է փոխվի։ Քանի որ մենք ընդունում ենք այս բանաձևը եւ հետեւաբար մեր կանոնակարգում փոփոխություններ ենք կատարում, մենք պետք է քննարկենք Ադրբեջանի դեմ համատեղ ընդհացակարգ սկսելու հարցը։ Մեր առաջ ծառացած մարտահրավերները հնարավոր է լուծել մեր ազգային ներուժի համախմբմամբ, վարչապետն ընդունել է իգորց ծրագրի մասնակիցներին։ Կառավարությունը մասնակցության մոտ 800 դիմում է ստացել։ Այս տարի մասնակիցների թիվը 49 է, ծրագիրը մեկամյա է։ Սփյուռքահայ մասնագետները ժամանել են աշխարհի տարբեր երկրներից, նրանք աշխատանքի են անցել 19 պետական կառույցում։ Տաթևիկի նպատակը 10 տարի առաջ հիմա էլ նույնն է՝ ներգաղթը գերազանցի արտագաղթին։ Ռեբեսբուրգ իրավաբանական համալսարանը ավարտելուց, տեղի միգրացիոն ծառայությունում աշխատելուց հետո հիմա Հայաստանում է։ Աշխատանքի անցել Հայաստանի միգրացիոն ծառայությունում։ Եկել է գերմանական միգրացիոն իրավունքի փաթեթով, որպեսզի նպաստի մեր հայրենակիցների առավել հեշտ վերադարձին։ Կազմում եմ report, այսինքն փաստաթուղթ, որտեղ ներկայացնում եմ ամբողջովին գերմանական միգրացիոն ծառայության իրավաբանական կոնտեքստը, որից մենք իհարկե մեր Հայաստանի համար կքաղենք շատ-շատ մեծ բաներ։ Սաթենիկն ու արտերկրի առաջատար համալսարանների եւս 48 շրջանավարտ մեր հայրենակիցները Հայաստանում են իգոր ծրագրով։ Մոտ 10 մասնակից որոշել են մնալ եւ հաստատվել Հայաստանում։ Նշեմ, որ այստեղ գտնվող մասնակիցներից շատերը Հայաստանում են իրենց ոչ ազգությամբ հայ ամուսինների հետ, այսինքն կանանց ամուսինների հետ, շատերը ընտանիքներն են իրենց հետ բերել, ուզում ասեմ, մարդկանց համար մարդիկ շատ լուրջ են մոտենում սրան։ Խնդիրը ոչ այդքան աշխատանքն է, այլ հայրենադարձությունը, գալ եւ իրենց մասնագիտությամբ ծառայեն Հայաստանին։ Բիզնես ոլորտի մասնագետ Սահակը ծրագրի մասին իմանալով 2 օրում Կանադայից Երևան եկավ։ Բիզնես միջավայրի զարգացման իր տեսլականով աշխատում է վարչապետի աշխատակազմում, ներգրաված է Հայաստանի զարգացման ծրագրում։ Զուգահեռ 2 նախագիծ է իրականացնում՝ ինչպես զարգացնել թվայնացման ոլորտը եւ ինչպես կառավարության աշխատանքը դարձնել առավել ճկուն։ Ես անձնապես հավատում եմ դրան եւ իսկ մտածում եմ, որ ինչու մյուս երկրների նման մենք էլ չունենանք երկարատև ռազմավարության պրոյեկտներ, եւ դա կարծում եմ սա մեծ առիթա իմ համար ներգրաված լինել։ Իգոր ծրագրի մասնակիցների հետ հանդիպմանը վարչապետը կարևոր համարեց մարտահրավերների լուծումը ազգային ներուժի համախմբմամբ։ Խոսելով ծրագրի նպատակներից, երկրի ղեկավարը նշեց, որ այն նպատակ ունի Սփյուռքի երիտասարդ մասնագետներին ներգրավել Հայաստանի պետական կառավարման համակարգում։ Եվ հիմա այս թեման, որը ի սկզբանե դրված էր ծրագրի հիմքում եւ գաղափարը, ավելի հրատապ եւ ավելի սուր է դառնում, որովհետեւ այն մարտահրավերները, որ կան մեր երկրի առաջ, իհարկե մեր ինտելեկտուալ, ազգային ինտելեկտուալ եւ ընդհանրապես ներուժի համախմբման միջոցով է հնարավոր լուծել, բայց մենք նման ձևակերպումներ անելիս եւ բանաձևեր կազմելիս պետք է շատ կոնկրետ ձևակերպենք, թե ինչ նկատի ունենք եւ ընդհանրապես այս հարաբերություններում ինչն է, որ պետք է փոխենք եւ ինչպես է, որ պետք է փոխենք, եւ բայց դա ավելի երկար խոսակցության հարց է։ Ես հիմա կուզենայի նաեւ լսել ձեզ, մասնավորապես պարոն Սինանյան, ձեր կարծիքը ծրագրի ընթացքի վերաբերյալ, եւ նաեւ մտքեր փոխանակենք, թե ինչ տպավորություններ ունեն մասնակիցները եւ մեր կառավարության ներկայացուցիչները ծրագրի նրա հետագայի շարունակականության եւ արտահայտման ձևերի մասին։ Ծրագրին մասնակցելու համար շուրջ 800 դիմում է ստացվել։ Վարչապետն ընդգծել է այս ծրագրով կառավարությունը նպատակ ունի համազգային հավաքական ջանքերն իմի բերել ու մեկտեղել մայր հայրենիքի զարգացման գործում, որպեսզի բացի հոգևոր ամուր հիմնարար կապից Սփյուռքը հայրենիքի հետ կապվածության նաեւ այլ հարթակներ ունենա, եւ հանդիպման ավարտին լուսանկար վարչապետի հետ։ Վահեդավթյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր։ Գործադիրը հաստատել է վիրավոր զինծառայողներին առավել ֆունկցիոնալ պրոթեզների տրամադրման նախագիծը։ Պիլոտային ծրագրով կգնահատեն ոչ միայն անձի առողջական վիճակն, այլև նրա ակտիվությունն ու աշխատանքի բնույթը։ Վիրավոր տղաներն այժմ ստանում են բուժամարզական պրոթեզներ, ամռանն արդեն կունենան հիմնականը։ 44-օրյա պատերազմում Խաչիկի Սունցը աչ կամավոր հայրը ձախ ոտքը կորցրեց։ Գորիսից են ապրում են Ստեփանակերտում։ Դասակի հրամանատարը Արցախի դեմ ռազմական ագրեսիայի ժամանակ պաշտպանում էր հարավարևելյան ուղությունը։ Սա ժամանակավոր պրոթեզնա, այնքան է հարմար եմ ազգում, որ կարելի է
ասել, որ վազում եմ փետրվարին, արդեն իմ իսկական ոտքը տալու են եւ ավելի ազատ ու հարմար ենս կզգամ։ Հաստատակամ է, չի ցանկանում զորացրվել։ Երևանում գործնավարտի, կմեկնի Արցախ եւ շարք կվերադառնա։ Սիրում եք զինծառայությունը։ Դե այո, տա պապեկան է եկած էլի, բարբարով ասած։ Ոտքը ձեռքը պատերազմում կորցրած վիրավորներին պետությունը պրոթեզները կտրամադրի նրանց անհատական կարիքը գնահատելուց հետո։ Միջազգային փորձագետների հետ միասին նախարարությունը սկսում է կարիքի գնահատման գործընթացը, մշակվել է հատուկ ընթացակարգ։ Ինչ է ընդհանրում է, որ անձին պետք է գնահատել ոչ միայն անձին, ոչ միայն արդեն սահմանված, թե ինչ պրոթեզներ կան Հայաստանում, ինչ պրոթեզներ են տրվել վերջին 20 տարիների ընթացքում եւ այլն, այլ այս պահին պետք է գնահատվի անձի կարիքը, հաշվի առնվի նրա ակտիվության աստիճանը։ Աջակցող միջոցը ամբողջությամբ չի կարող փոխարինել ձեռքը կամ ոտքը, բայց պետք է ապահովի մարդու կյանքի որակը, օգնի անել այն, ինչ կան ներ սովորական կենսագործունեության ընթացքում։ Ծնդրությունը կախված է նաեւ մարդու բնույթից, ինչ է աշխատելու, քանի եթե նա ծանրությունը բարձրացնելու, ինչ միջավայրում է աշխատելու, աստիճանները շատ է բարձրանալու, քիչ է բարձրանալու, արդյոք անելու է շատ ավելի վտանգավոր աշխատանք, նկատի ունեմ դրանք կարողանել է շատ ավելի ծանրաբեռնված ծանրամար սպորտսմենը անձը, չկա լավ կամ վատ պրոտեզ, կա մարդու կարիքին համապատասխան պրոտեզ, որը մարդու կյանքի որակը բարելավում է, որակը բարձրացնում։ Սա կարելի է համարել նաև պիլոտային ծրագիր, նպատակը ոչ միայն ֆունկցիոնալ պրոթեզների տրամադրումն է, այլև նոր համակարգի ներդրումը։ Հստակ դրվում է համակարգ կարիքների գնահատման, հստակ դրվում է կարիքների համապատասխան ծառայության մատուցման համակարգը, որը այո, սկսում է պրոթեզավորման այս թիրախային խմբի պրոթեզավորման գործընթացից։ Հոսպիտալների այցը ամփոփել նախարարության մասնագետներն այժմ պատրաստվում են անձի ցանկության դեպքում այցելել տուն կամ աշխատանքային միջավայր, ստուգելու գնահատելու ակտիվությունը, պարզելու լրացուցիչ ինչ ծառայության կարիք ունի վիրավորը։ Մայա Խաչատրյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։ Գուլպաների հայկական նոր բրենդ։ Արդեն 4 ամիս է նորաբաց ընկերությունը սպառողներին առաջարկում է իր տեսականին, այժմ փնտրում են արտահանման շուկաներ։ Արտադրությունը հիմնել են 1 միլիոն դոլար ներդրումով։ Իտալական տեխնիկան հնդկական թելով հայկական գուլպա է գործում հատմիջինում 3 րոպե արագությամբ։ Ծրագրավորումից կախված նույն սարքը կարող է արտադրել տղամարդու, կանացի ու մանկական երկար, կարճ, սպորտային, ձմեռային ու ամառային տեսականի։ Մեր առավելությունը շուկայում այն է, որ թաթակարը շատ փափուկ է, այսինքն կար չկա։ Թուրքականները ունեն մեն այդ կարը։ Թուրքականները, այո, մեծամասնություն։ Ըստ արտադրամասի տնօրենի, թուրքական ապրանքի ներմուծման արգելքն իրենց օգտին է։ Ընդամենը 4 ամիս է ինչ աշխատում են, բայց վաճառքի ծավալներն արդեն աճել են։ Հա, տարբերությունը արդեն զգալի տարբերություն կա։ Միայն տեղական շուկայով բավարարվել նորաբաց այս ընկերությունում չեն պատրաստվում։ 1 միլիոն դոլարից ավելի ներդրումով արտադրական այնպիսի հզորություն ու որակ են ապահովում, ապրանքն առաջիկա միանշանակ կարտահան են վստահեցնում են գուլպայում։ Մենք Հայաստանում այս հումքով ստանում ենք Եվրոպայի որակի եւ ստանդարտի գուլպաներ, բարձր որակ։ Գնով գինը բավական ցածր է, համատած Եվրոպայի գինին 18 անգամ ավելի ցածր է։ Գուլպայի արտադրությունը համարցակ սկսել են շապիկի հաջողության ֆոնին, պատմում է բրենդի հիմնադիրը։ 5 տարի առաջ դրանով սկսեցին տեքստիլի բիզնեսն ու հասկացան, շուկայում մեծ պահանջարկ կա տեղական, որակյալ, նաև էթնիկ թեմատիկայով արտադրանքի։ Տարին նոր սկսած նոր պատվերներ ունեն։ Արդեն 4 համագործակցության առաջարկներ ունեմ, հիմնականում Սփյուռքի մեր հայրենակիցները ԱՄՆ-ում ուզում են իրենց օնլայն խանութները բացել, հայկական հագուստ, հայկական արտադրանք տարածել։ ԱՄՆ-ից Եվրոպա շապիկի թիրախ շուկան է, Ռուսաստանի խոշոր ցանցերը գուլպաների, արդեն սերտիֆիկացման փուլ են սկսել։ Դժվարը թերևս Հայաստանյան բոլոր արտադրողների նման իրենց դեպքում էլ հումքն է։ Ոչ թուրքականին հարցեր ուծելու համար ընտրել են լեհական, եգիպտական, ռուսական տարբերակը, սպասում են Իրանի առաջարկին։ Ցիկլը ընդհանուր փակելու համար մեզ անհրաժեշտ կլինի տեղական արտադրության կտորներ, բարձր որակի եւ յուրաքանչյուր տեսակի կտորներից, այդ դեպքում արդեն մրցել չի լինի մեզ հետ, միանշանակ Հայաստանի հետ արդեն շատ մեծ պատվերներ կկարողանանք ունենալ դրսից։ Հիմա օրինակ կտորի մի խմբականակ մնացել է Լարսում, լավ է գոնե դրա պատվերն ուշ են ձևելու։ Վարպետներն այժմ անթև բաճկոն են կարում, կարկատան ապրանքանիշով է, միայն ներքին շուկայի համար, բայց պարտադիր, արտադրված է Հայաստանում պիտակով։ Հերմինե Բաղդասարյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։
Եվ վերջում մեկ լուր միջազգային լրահոսից հեռախոսազրույց են ունեցել Ռուսաստանի և Միացյալ Նահանգների ղեկավարները։ Սա նախագահի պաշտոնում Բայդենի առաջին շփումն էր Պուտինի հետ։ Կրեմլի ղեկավարը Ջո Բայդենին շնորհավորել է ԱՄՆ նախագահի պաշտոնը ստանձնելու կապակցությամբ, նշել՝ Մոսկվայի և Վաշինգտոնի հարաբերությունների կարգավորումը կհամապատասխանեցնեն երկու երկրի և միջազգային հանրության շահերին, հաշվի առնելով աշխարհում անվտանգության և կայունության պահպանման համար իրենց երկրների հատուկ պատասխանատվությունը։ Բայդենն ու Պուտինը արկել են կորոնավիրուսի դեմ պայքարի, ինչպես նաև առևտրատնտեսական համագործակցության հնարավորությունները։ Այս ժամի համար պատրաստել էինք այսքանը, լուրերի հաջորդ թողարկումը ժամը 13-ին է, մինչև այդ ժամը։